Ուրեմն ես մի փոքր խոսեցի սոցիալական խնդիրների մասին եւ գիտեք տեսեք ինչ հետաքրքիր առաջի աղրսվածը որի մասին ուզում եմ ասել հեղափոխությունը հաջողությամբ փսակվեց հա ինչի որտեղ մենք ունենք շատ սոցիալական խնդիրներ դրա համար էլ փողոց դուրս եկողների շարքերում հենց հատկապես այդ մարդիկ էին շատ որոնք ասենք թե այդ անարդարության բոլոր բաներն էին կրում իրենց մեջ ես այդ բանակի մասին եմ խոսում հետո կխոսենք եւ երիտասարդների եւ միջին տարիքի մարդկանց եւ մեծ տարիքի մարդկանց բայց դրա հետ մեկտեղ էլ հենց իրանց սպասումները չեն կարող շատ արագ արդարանալ որովհետեւ սոցիալական խնդիրները լուծելու համար շատ եւ շատ ժամանակ է պետք Նաև ես անպայման ուզում եմ խոսել այն բանի մասին, որ մեր ժողովրդի մասնակցությունը, հա, այս բոլոր բաների մեջ դա գիտեք ինչ մի բան կա, մեր ժողովուրդը պետք է հասկանա, իրեն պետք է ասի անպայման, իսկ ինչի տեղի ունեցավ, ինչի մենք ապրեցինք այնպես, ինչպես մենք սկսեցինք հիմա ապրել։ Ես իբրև քաղաքացիական, հասարակության մասնակից, ես իբրև իմ ազգի, իմ երկրի քաղաքացի, ես ինչ եմ արել քաղաքացիական հասարակություն կառուցելու համար 88 թվին ես դուրս եմ եկել ցույցերի եւ եղավ առաջի հեղափոխությունը հա ես իբրև քաղաքացի շատերը մեզանից իրենք այլևս չկազմավորվեցին այդ փոքր խմբերի որոնք համարում են քաղաքացիական հասարակության հիմքերից մեկը որոնք հետո դնում են շատ հարցեր որոնք զբաղվում են շահերի պաշտպանության որոնք օրենքներն են վերանայում այսինքն այն սիտուացիաները երբ որ հասարակական կազմակերպության գլխավերևը ունենալով հանդերձ հասարակությունը սկսում է անմիջական մասնակցություն ունենալ ժողովրդավարության մեջ դեմոկրատիա, այսինքն ժողովրդի իշխանություն, հա մենք անում ենք, մենք մասնակցում ենք, դա ստեղ իհարկե խոսում է հիմնականում ամբողջի, հա, այդ պահերը, երբ որ մենք անում ենք հեղափոխություն, հետո մենք նստում ենք եւ սպասում ենք, թե հետո ինչ կլինի։ Մեր մասնակցությունը թե 88 թվին, թե այսօր ես չգիտեմ իհարկե ինչքանով մենք ավելի հասունացած ենք 30 տարի անց, հա, մեր մասնակցությունը այդքան ակտիվ չի։ Մենք շարունակում ենք նստել եւ սպասել, հերոստացույցը նայել եւ նոր ընտիր իշխանությանը արդեն սկսել փնովել եւ ասել սա սխալ արեցին, սա ճիշտ արեցին, բայց մենք էլ ոչ մի բան չենք անում։ Մենք մնում ենք մեր տեղում, մեր մտածողությունը մնում է հին, իսկ սիտուացիան դառնում է նոր։ Մենք նմանվում ենք մի մարդուն, որը ձմեռային հագուստով ամառվա շոգին սկսում է շատ քրտնել։ Դրա համար մենք պետք է համահունչ դառնանք այս ներկա սիտուացիաներին։ Մենք չպիտի սպասենք, որ ինչ որ մեկը մեր փոխարեն կարող է մի բան անել։ Վերջապես քաղաքացիական հասարակության կարգախոսն է, եթե ես չէ, ապա ով։ Այդ դրա համար ամեն մեկը մեզանից պետք է սկսի իր մասնակցությունը ունենալ։ Երկրորդը ինչի մասին ես ուզում եմ ասել այս հեղափոխության մասին, ես ուզում եմ խոսել թշնամու կերպարի մասին։ Թշնամու կերպարը իբրև երևույթ առաջացավ մեր մոտ էլի 88 թվականից հետո, երբ սկսվեց հայ-ադրբեջանական պատերազմը, եւ մենք ազգովի ճակերտավոր հասկացանք, որ մենք ունենք թշնամի դա Ադրբեջանը եւ Ադրբեջանի ժողովուրդն էլի չտարանջատելով հա պետական գործիչներին սովորական մարդկանցից որոնք նույնպես ասենք թե Սումգայիցյան եւ մնացած օրերին օգնել են հայ ազգի ուղղակի չեմ ուզում հիմա շատ դրա վրա կանգ առնել մեր մոտ ձևավորվեց թշնամու կերպարը մենք բոլոր ադրբեջանցիներին վռնդեցինք բոլոր գյուղերից քաղաքներից դպրոցի տնօրինություններից մենք ունենք ադրբեջանական դպրոց բայց թշնամու կերպարը մնաց մեր մեջ։ Տեսեք ինչ հետաքրքիր պարադոքսա տեղի ունենում։ Երբ որ չկա թշնամի, բայց ես ապրում եմ թշնամու կերպարը կրելով հանդերձ, ուրեմն իմ արյունակից ազգակից մարդը շատ հաճախ դառնում է ինձ թշնամի, որտեղ ես սովոր եմ, ես արդեն դաստիարակվել եմ այդ թշնամու կերպարը պահելու մեջ։ Տեսեք ինչ տեղի ունեցավ, եթե մենք խոսում ենք թշնամու կերպարի մասին, այս մեր հեղափոխության ժամանակ։ Հասարակությունը կիսվեց երկու մասի, սկզբից երկու մեծ մասի, հիմա այդ ամեն մի մասը ինքը էլի իր խմբավորումներ ունի։ Մի մասը
լրիվ լիովին ընդունեց հեղափոխությունը, մյուս մասը լրիվ լիովին չընդունեց հեղափոխությունը։ Հիմա այն էտապն է, երբ որ արդեն ավելի, մի քիչ ավելի ծև ու սպիտակ անցանք, մի քիչ ավելի տարբեր խմբեր են լինում։ Մարդիկ տարբեր են, միանգամից չեն կարողանում ինչ-որ բաները ընդունել կամ չընդունել։ Ժամանակ է պետք։ Այ այս մարդիկ, որոնք մի քիչ ավելի մտածող են, մի քիչ ավելի կրեատիվ են, իրանք դարձան այն մի մասի համար թշնամիներ։ Այսինքն, եթե հայտարարվեց հեղափոխությունը իբրև Թավշյա հեղափոխություն եւ հանդուրժողականության, ոչ, ժողովուրդ, նա դարավ անհանդուրժող եւ Թավշի մասին խոսք չկար, որովհետեւ ինտերնետում, Facebook-ում հերիքա ինչ-որ մեկը այլախոհ ինչ-որ կարծիք հայտներ, իրենց սկսում են ուղակի վիրավորել եւ շատ վատ բառեր ասել։ Ուր մնաց մեր հանդուրժողականությունը, ուր մնաց մեր Թավշյա հեղափոխության, թույլ տվեք այն մարդկանց, ովքեր որ ասենք թե իրենք դեռ չգիտեին, ընդունում են, չեն ընդունում հեղափոխությունը, թույլ տվեք այդ մարդիկ սկսեն ընտելանալ, իրանք թող մտնեն այդ գործընթացի մեջ։ Ներողություն Տիկին Ծատուրյան, իսկ արդյոք չկային մարդիկ նույն իշխանության շարքերում, թեև ես ինքս եւ առհասարակ ցանկացած բանական մարդ պետք է դեմ լինի այդ ձեր ասած, արժանապատվությանը վիրավորելու այդ գործընթացին եւ այլն, բայց այդուհանդերձ արդյոք իշխանությունը չէր հասցրել նրան, որ մարդիկ անցան վիրավորանքների, փորձելով այդ կերպ իրենց բողոքը արտահայտել, կրկնում եմ, ինքս լինելով այդ ամենին դեմ։ Եթե մենք փորձում ենք անալիզ անենք, դուք լրիվ վիրավորված եք եւ իհարկե մնալ լրիվ հանգիստ վիճակում առանց մեկնաբանությունների, մանավանդ որ քարորիա պատերազմից հետո դու տեսնում ես սիգնալիզացիաների մակարդակները մետաղյա բանկաների մակարդակով էր, ոչ մի սիգնալիզացիա չկա։ Իհարկե, որ դու այդպեսի բաներ ես տեսնում, եւ հետո մասնակցում ես այդ 18-19 տարեկան տղաների թաղումներին, իհարկե շատ դժվար է զսպել կրքերը։ Բայց ստեղ ամբողջ խնդիրը ես ինչի կիսեցի իմ պատասխանը երկու մասի, քաղաքացիական հասարակության ստեղծումը, որպեսզի մենք էլի չհիասթափվենք, մենք էլի չջղայնանանք եւ չհանդուրժեք, մենք պետք է հասկանանք, մենք ինչ պետք է անենք, հասկանում եք, մեր մտածողությունը թեկուս մանկապարտեզներից երեխաներին մեծացնելուց արդեն պետք է փոխվի, հասկանում եք, մենք այդ նստենք եւ սպասենք, թե բարի հորեղբայրը երբ մեզ համար ինչ-որ մի բան կանի, դա պետք է վերջանա։ Մենք պետք է հասկանանք, որ երբ որ մենք գնում ենք ընտրության, մեր ձայնը ոնց որ նաեւ մեր ստորագրությունը, ասենք թե ես Տիկին Լիանայի կողքն եմ նստած իբրև իրավաբանի, դա շատ կարեւոր բան է, չի կարելի ոչ ստորագրությունը, ոչ ձայնը տալ ինչ-որ բաների, այ մենք դա պետք է վերջապես հասկանանք եւ սկսենք ոչ թե սպասել, այլ սկսենք գործել։